Պատկերացրու, մտնում ես այս տարածք ու այլևս երբեք դուրս չես գալիս։ Ահա թե ինչու ամբողջ աշխարհը խոսում է Բերմուդյան եռանկյունու մասին։ Այն գտնվում է Ատլանտյան օվկիանոսում, Մայամիի, Բերմուդյան կղզիների և Պուերտո Ռիկոյի միջև։ Տարածքը մոտ 1.5 միլիոն քառակուսի մետր է։ Ես տեղ Ապաչիի հետ սպասում եմ։ Follow արա, նոր շարունակենք։ Ապրես, գնացինք։ Flight Night 1945 թվականին 5 ռազմական ինքնաթիռ ուսումնական թռիչքի ժամանակ կորցրեցին կապը և անհետացան։ UAS Cyclops 1918 թվականին այս հսկայական նավը անհետացավ։ Ավելի քան 300 մարդով անհետանում են առանց SOS ազդանշանի։ Մարդիկ ենթադրում են, որ պատճառը կարող է լինել այլմոլորակայիններ, ժամանակային պորտալներ կամ չորրորդ չափում, ծովի տակից դուրս եկող մենթանի գազը, կամ պարզապես ուժեղ փոթորիկները, կամ մարդկային սխալները։ Մինչ այսօր ոչ ոք չի ապացուցել, որ Բերմուդյան եռանկյունում կան գերբնական ուժեր։ Բայց մի հարց դեռ բաց է մնում։ Ինչու որոշ հարցեր մինչև հիմա չեն ստացել իրենց հստակ պատասխանները։ Իսկ դու կհամարձակվես անցնել Բերմուդյան եռանկյունու միջով։